Բարև ձեզ, անունս Գոր Կարապետյան է, SEO մասնագետ եմ, սա զապիսի համար է, թե լսելու համար է իրանց, հա, օքե, այսօր խոսալու ենք SEO-ի մասին, SEO-ի լոկալ կտորի մասին, բայց մինչև թեման սկսելը, ուզեմ մոտավորապես լսարանի կազմը հասկանամ, կա գործող SEO մասնագետ է ստեղ, որ, ահա, ինչ քիչ եք դուք ու ինչքան եմ սիրում ես ձեզ։ Okay, կա որ social, ինչ-որ ընկերության համար social ծառայությունը, social ցանցերով սպասարկում են, նաև դա են փորձում անել կամ ուզում են անել, ահա։ Կա որ ուզում են սովորեն, սովորում են։ Հա, եկել կա մի հատ X մեծ զանգված, որ չգիտենք ինչ են անում։ Okay. Մինչև սկսելը երկու տեխնիկական բան ասեմ, մենք ունենք հարց-պատասխանի ժամանակ, որ նյութը հասցնեմ փոխանցեմ, որտեղ համ տեսական մաս կա, համ գործնական ու գործիքների մաս կա, հարցերի համար տեղեր ունենք սահմանած, այս ժամանակ ունենք սահմանած, վերջում, եթե չեմ սխալվում, 20 րոպե կա։ Փորձենք հարցերը, եթե անհետաձգելի չենք պահենք մինչև այդ պահը, հուսամ որոշ հարցեր մինչև այդ արդեն կպատասխանեն։ Եթե չեք, փորձենք այդ 20 րոպեի մեջ պատասխանենք։ Okay, հիմա մինչև սկսելը, սենց էլի, ինչ է SEO-ն, ով կարա ասին զոգնի, էլի, որ ինտերակտիվ լինի, մենակ չլինեմ, ես լույսն ենս խանգարում է։ Ո՞նց։ Միջոցառումը, որ կուեբսայթը ավելի շուտ Google-ի ռիզալտներում կամ ռիսերչ էնջինի ռիզալտներում երևա։ Շատ լավ։ Համալիր գործողությունների շարքը, որի նպատակն է որման արդյունքներում կայքի դիրքերը բարձրացնելը։ Բայց սա էլ վերջը չի։ Այսինքն մեր նպատակը մենակ է ինչի, որ մեր կայքը հայտնվի որոնողական համակարգերի որման արդյունքների կամ ինչպես ասում են սերփում, այլ մեր նպատակը, որ մեր կայքի վրա սեղմեն, ինքը լինի տեղ նաև սեղմեն, այսինքն կոնվերս ու վերջում է սեղմելուց հետո, երբ որ գամ մեր կայքը լինի կատարեն գործակ, կոնվերսիա, այսինքն երբ որ այցելուն կատարում են որևէ մի գործողություն, այն ինչի համար դուք կայքը բացել եք։ Ասես մա տեսական, ես նախտական բան ասեմ, մեզ մոտ կայքերը մեծ մասը սենց է, երբ որ մեզ դիմում են, ասում են ես կայքը օպտիմիզացրեք կամ աշխատացրեք, դա նմանա նրան, որ շենքը սարքեն, տան ասեն ես շենքը սարքել ենք, հիմա տեսեք ես ինչ շենք եք ուզում եք, բազմա ֆունկցիոնալ համալիր լինի, լինի բնակելի համալիր, թե հյուրանոցային համալիր, այն ինչ ես բոլոր հարցերը պետք է տալ երբ շենքը կառուցելուց առաջ։ Համար SEO-ի անհրաժեշտությունը ոչ թե կեսից, այլ որ կայքը պատրաստել ենք ու չի աշխատում այդ պահից, այլ ի սկզբանե, այսինքն պետք է անել market research, անել հետազոտություններ, մրցակցային դաշտ ուսումնասիրել, բանալի բառերի հետազոտություն անել, պատկերացնել, թե դուք այդ կայքով ինչ նպատակի համար եք կայքում, այդ կայքը բացում, ինչ KPI-ներ ունեք, ու դրա հիման վրա բացել ձեր կայքը, ոչ թե բացել, հետո հասկանալ, որ փաստորեն կայքը ձեր բիզնես նպատակներին չի ծառայում։ Դրա համար սա ուղղակի խորհուրդ, այն բոլոր մարդկանց, ովքեր կայք են նախատեսել ու նախագծել ու ընկերության ներկայացուցիչ են, անձնական պրոյեկտ է, ցանկացած, ցանկալի է, որ հետազոտությունը ու նպատակները սահմանվեն մինչև կայքը կառուցելը, որտեղ դա շատ կարևոր է, այսինքն կայքը, նույնիսկ դիզայնը ուղղակի մոդեռն կամ տրենդի հետևից չպետք է գնանք, պետք է գնանք անհրաժեշտության հետևից, այսինքն մենք պետք է անալիզ անենք, հասկանանք, որ մենյուներով ու մեզ պետք է տվյալ call to action-ը ստեղ, հետևաբար այս գույնը ստեղ է պետք, այս իկոնկեն ընդեղ եւ այլն, այսինքն այս ամբողջ հետազոտությունը ծրագրավորող պարտավոր չի անի։ Ձեզ մեր թույլ դնում էլ կա, որ կայքը որ պատրաստում են ընկերության տերերը կամ գործատուներն, ասում են մեր կայքը SEO արած, այսինքն ծրագրավորողը կարող է մի հատ մետաթեգ գրել կամ մի քու բան արել ու այտենց ընդունված է, որ եթե լավ ծրագրավորողը կայքը պատրաստի, ուրեմն դա ոնց ստե ասում են SEO արածա։ Բայց իրականում այտենց չի, եթե այտենց լներ, այս մասնագետների արժույթը չէ լինի, առնվազն 4-5 հոգի մասնագետ ստե նստածա։ Սա ուղղակի ես մի տեսակ նախնական բան, որ մենք փորձենք այս աչքերով նայենք, որ մեր նպատակը զուտ կայքի դիրքը բարձրացնելը չի, մեր նպատակը այս դա էլ է կարևոր, բայց մեր նպատակը նա է, որ մեր թիրախային այցելուի որ գա կոնկրետ անի գործողություն, կոնվերսիա անի, ինչի համար էս այդ կայքը բացել, գրանցվի, գնում կատարի, դաունլոդ անի, չգիտեմ ինչ է սահմանել, այդ նպատակները ինչքանով է կատարվում,
մենք դուք կարող ունենաս 1000 հատ այցելու ամսական կամ օրական, բայց քանի ինչքան է կոնվերսիա, սա հարց է։ Դրա համար մեր ելակետը, մեր բեկետը դա պետք է լինի ու մեր ակետից մենք պետք է շարժվենք այս տրամաբանությամբ, որ հասնենք նրան, որ մեր կոնվերսիան բարձրանա։ Դրա արդյունքում նաև շատ լավ է, որ դու հայտնում ես նաև առաջի, երկրորդ, երրորդ տեղերում, բայց կոնկրետ ես իմ նպատակը այդպես չեմ սահմանում։ Բայց մեր բիզնեսմենները տենց են, ասում են, կարանք աղբերն ենց անենք, որ ճպստես առաջինը մերը բերի։ Ճպստնելու գաղտնիքը դեռ չեմ բացահայտ է, բայց աշխատում ենք ու աշխատանքի ընթացքում տես լինում են տես բաները։ Այսպես, հիմա այսօր խոսալու ենք լոկալ SEO-ի մասին։ Իմ ջած երեք էլ թեմա կար, ես ներկա եմ, ով կար երեք վա մոդեռն SEO-ի մա։ Հա, շատ ես իմ համար, ես սիրում եմ Հայաստանում մի քիչ եմ հանդիպում, ու երբ որ մասնագետ եմ տեսնում, ուրախանում, հիմա ինչքան մասնագետ տեսա, պետք է գրկեմ վերջում։ Իրականում ոչ թե չկան, ի՞նչն է խնդիրը, հայկական շուկան շատ փոքր է։ Հայկական շուկան շատ փոքր է, միջազգային պրոյեկտները ավելի հետաքրքիր է, դրա համար ներքին գովազդի կամ ներքին PR-ի առաջություն չկա, մարդիկ չեն ներում, բայց իրականում ոնց որ լավ ծրագրավորներ ունենք ու կարանք Վրաստան արտահանենք, ոնց որ մեր վարչապետը ասեց, դուք IT, մենք IT ունենք, դուք ቱրիզմ ունեք, արտահանենք։ Ատենց են նաև ունենք digital-ով այս կտրով մասնագետներ, ուղղակի իրանք չեն ներվում, բայց կան։ Հիմա երբ որ ասում ենք local SEO, դա նույն SEO-ն է, բայց ինչ-որ բոզով փոչով չի։ Առանձնատկությունը նաև, որ այս բառը շեշտում է, ինքը կծված է կոնկրետ կամ տրամաբանությունը կոնկրետ տարածքից ելնելով է։ Ու այսպեսի սիրուն հապավում կա, որ ես շատ եմ սիրում, ոչմա Սոլոմո։ Երաշտական տերմին չի իրականում, ինքը հապավում է էլի social, local, mobile։ Իկոնկաները հուշում են։ Ու ոնց որ ասես local SEO-ի մեջ երեք ուղություններն են շատ կարևոր, շատ ուրիշ բաներ էլ կա, բայց այս երեք ուղությունները պետք է վերցնենք ու այս երեք ուղություններով հատուկ շեշտադրումներ անենք։ Հիմա փորձենք առաջ անցնենք։ Ես ոնց որ ասեցի, son da social-ն մասնավորապես Google Plus-ը։ Google Egoist ընկերությունը հատուկ առաջնայնություն է տալիս Google Plus-ին, որը մարդիկ ասում են Google Plus-ը Google-ի ծախոված նախագծերից է, բայց այսօր մասնագետները ամենասիրած սոցիալական ցանցերից է, եթե ոչ ամենա։ Այսինքն, եթե դու ունես Edge Google Plus-ում եւ դու ակտիվություն ես ցուցաբերում, սա այլ հավասար պայմաններում, նույնիսկ ոչ միայն այլ հավասար պայմաններում, ընդհանրապես շատ մեծ առավելություն է։ Բայց social ասելով, առաջնայինը պետք է հասկանան Google Plus-ը։ Դրա համար խորհուրդ կտամ ձեզ ձեր կայքերի edge-երը պտտաստել, հատկապես հետաքրքիր content-ներ, ասենք ունեք blog, ունեք հոդվածներ, հարցազրույցներ, պտտտասնել Google Plus-ով։ Ես նկատել եմ նույնիսկ սրճի ժամանակ կայքեր կան, որոնք շանս չունեն հենց որպես կայք հայտնվեն այդ առաջատար դիրքերում, բայց իրանց Google Plus-ի share առած edge-ը տվյալ ինֆորմացիան հայտնվում է սրճի արդյունքում։ Այսինքն ու դու եթե քեզ շատ ժամանակ ռեսուրսա պահանջվելու ամիսներ միգուցե որ դու քո կայքի դիրքերը բարձրացնես Google Plus-ով, բացի այն որ դու ընդհանուր քո կայքի նկատմամբ ազդակն ես բարձրացնում, նաև դու ուղղակի տեխնիկական հնարավորություն ես ունենում Google Plus-ով share առած քո այդ edge-ով քո պոտենցիալ customer-ին կամ այցելուին տալ ինֆորմացիա։ Դրա համար սա խորհուրդ է տրվում։ Local ասելով հասկանում ենք Google, մասնավորապես Google Business-ի edge-ը, ով ունի Google Business-ի edge, ասենք ընկերությունն է վարում, այն աճ մասում, օրինակ որ սրճի ժամանակ հայտնվում է։ Շատ կարևոր է, դա քարտեզ, նաև քարտեզն է, ու շատ կարևոր է դա ունենալ ու առանձնակի ոնց որ ուշադրությամ դա փորձել առաջ խաղացնել։ Դա ոնց է լինում, դուք կարող եք հիմա էլ փորձեք Google My Business, այնտեղ գրանցվում եք, նամակ եք ուղարկում, այս ինֆորմացիաները լրացնում եք ու մի երկու շաբաթից ես կարծեմ բերել եմ, հա, ցես նամակ է գալիս ցես Google-ից, որի մեջ կոդ կա, այդ կոդը լրացնում եք ու ոնց որ verify է լինում, որ տվյալ տարածքը դուք եք, տվյալ տարածքում այդ գործունեությունը ոնց որ վավերականացված է։ Սա մոտավորապես երկու շաբաթից գալիս է, ուղղակի postal index-ը պետք է ճիշտ նշեք։ Ահա, mobile ասել, այսինքն ոնց Solomon, social ասեցին, local ասեցին, mobile-ն էլ դա mobile սարքերի համար օպտիմիզացված լինել, այսինքն mobile սարքերի համար հասանելի լինելը։ Ես հասա մի հետաքրքիր վիճակագրություն բերեմ այս մասով։ Նախ մի բան ասեմ, տարբեր հաշվարկներ կան, բայց մոտավորապես սենց է, որ մոբայլ սարքերի օգտվողների 74%-ը տեղական ծառայություններից օգտվում է։ Պայմանականորեն սենց են ասում, local search, այսինքն mobile search-ը, the fast food-ը, desktop search-ը, restaurant։ Տարբերությունը ի՞նչ է։
Fast food-ը ինչ է անցար, տեսար, առար գնացի, ռեստորանը պետք է բրոնյա անես, պատրաստվես, աղջիկ գտնես, չգիտեմ, տարբեր ինչ-որ նախնական բաներ կանելու, ու հետո հարցը վերջում այդ ամենից հետո գումար կլինի, գնաս ռեստորան թե չէ, բայց mobile search-ը ինքը fast food-ա, այս ուզում ես բանը ձեր մեջ տպավորվի, այսինքն եթե մարդը mobile-ով բան որոնում է, հարաբերականորեն տոկոսայնությունը շատ բարձր է, որ ինչը որոնես միանգամից դա կատարում է, այսինքն ցած հաշվարկ կա 24 ժամվա մեջ desktop-ի ից 34%-ն է ինչ որ որոնելա գնում կատարում կամ գործարք կատարում, իսկ mobile-ից 50%-ը, ու այս տենդենսը գնալով մեծանում ու ավելի մեծանալու, հիմա մի հատ հետաքրքիր վիճակագրություն կբերեմ, այսինքն ինչ է կարևոր, որ մեր կայքերը լինեն mobile friendly, հիմա նաև թազա տերմին կա, ծրագրավորները բավարշտ կիմանան, finger friendly, այսինքն ոչ միայն ուղղակի քո կայքը պետք է լինի responsive mobile friendly, այլ որքանով է դա հարմար, իր իկոնկաները որքանով են հեռու իրարից, call to action-ները որքանով են հարմար, գունային համադրությունները, մի խոսքով, այսինքն մենք պետք է հասկանանք, որ մենք ենք դրա վարապացույցը, որ մենք ինչքան ենք օրվա ընթացքում, ինչով ենք ավելի շատ ինտերնետը չփվում, ինչ սարքի միջոցով, կոմպյուտերը խոսի, ու այս ստրանից ելնելով պետք է հասկանանք, որ մենք նաև մեր պոտենցիալ հաճախորդներն են այդ տրամաբանությամբ, ու դա հետևաբար շատ կարևոր է mobile սարքերի վրա ունենալ մի desktop-ից տարբերվող ավելի fast food-ային մոտեցմամբ գործողության կոչեր, ֆունկցիոնալ ինֆորմացիայի մատուցման հնարաբաններ, տարբերակներ։ Ես լավ կնիհարեմ ես այդ հալկալու ընթացքում, ինձ թվում է։ Տեսեք, այստեղ ցես մի հատ թիվ կա, տեսեք, այս տարվա մարտի մա թերապոխական բանը, իրավիճակը ստեղծվել, ուրեմն ավանդաբար ինտերնետի օգտագործման, այսինքն օգտագործման օպերացիոն համակարգը Windows-ն է եղել, բայց 2017 թվականի մարտի դրությամբ անցել է Android-ը, այսինքն ավանդաբար ինչ ինտերնետ մենք գիտենք համակարգիչների ինտերնետ, Windows-ը եղել է բացարձակ լֆիկ, կներեք այս արտահայտությունը, դեղը բացարձակ բան այդրանից, հիմա 2017 թվականի մարտից սկսած, այսինքն փոխվել է պատկերն ու տենդենսը բնականաբար նկատել են, որ մի գիշերվա մեջ ա եղել, դա տենդենս ա եղել, որ բոլորս դրա մեջ եղել ենք ու նկատել ենք, բայց արդեն փաստացիորեն առաջ անց է, սա պետք է հասկանանք, որ այսինքն ամբողջ տրամաբանությունը գնում է դեպի mobile, Google ունի mobile first index, մենք ինքներս ոնց որ ասեցի օրվա ընթացքում ավելի շատ որ սարքերով ենք առնչվում ինտերնետի հետ, բնականաբար mobile, ու սա ընդհանուր պատկերն է, այդպես պետք է հասկանանք, որ եթե մենք ունենք business, մենք պետք է ունենանք մեր հաճախորդի գրպանում, հա, եթե նու նայած, բայց մեծամասնապես այո, մեծամասնապես, ասենք եթե հիմնական ինչն է, այսինքն տուրիստ եկավ near me, cafe near me, restaurant near me, կամ չգիտեմ, բայց կողա այդ client-ը B2B բան է, էլի, Steve Jobs-ն է ասենք, ասենք նպատակներից է կախված իհարկե, բայց հիմա ուզում եմ ասեմ, դու KPI-ը որ սկսում ասես, ի՞նչ KPI-ներ ունես, քո նպատակը ի՞նչն է, այսինքն եթե քո նպատակը քո customer-ները քո customer-ները անհատներ են, հետևաբար սա կոմերո առաջնայնություն է, բայց միևնույն ժամանակ նույն B2B-ն հո պարտադիր չի, որ ինքը նույն սրճանի դեսթոփով, եթե օրինակ դու ինչ-որ բաժնի գնումների բան ես, մասնագետ ես, դու փնտրում ես ասենք գրանական պիտուկների խանութ, մեծածախ, ու այդ տրամասամբ ուրիշ բան էր, այսինքն միքս է, չես կարա հստակ տենց ասես, բայց մեծամասամբ վերջնականը customer-ի համար է։ Ինչ է նշանակում Google-ը ունի mobile first index? Sense, տեսեք, հիմա ոնց է, ինչ է index-ը, ով կօգնի մասնագետներից, ոնց, ահա, կոպիտ ասած index-ը պատկերացրեք, էդի Google-ի պահեսնա, այսինքն ինքը որ link-երը հավաքվում է, պահում է իր մեջ, հետե որ դուք search եք անում, ինքը լինելով ձեր բնույթից, ձեր ունիկալությունից, հանում ցուցադրում է դա,
Հիմա եթե ասենք mobile first index, հիմա sense-ա, ոնց որ երկու հատ index կա, մատ առանձին mobile-ի համար, մատ առանձին desktop-ի համար։ Ու հիմա ոնց որ mobile-ը դառնա desktop-ը դառնա երկրորդական, mobile-ն դառնա առաջնային։ Այսինքն մոտ ապագայում լինի մեկ index, Google-ի համար լինի մեկ index, այս mobile first index։ Հիմա դենց են ասում, որ տենդենսը հասկանանք, բայց իրականում դառնա մեկ index, որը որտեղ հատուկ շեշտադրում կա mobile-ի վրա։ Այսինքն եթե քո կայքը mobile friendly չի, դու լուրջ խնդիրներ ունես։ Կոպի desktop եւ mobile, այլ նույն հարաբերակցությամբ 14 թվականի mobile-ը անցել է, էլի, այսինքն զուտ ուղղակի սարքերի օգտագործման առումով։ Հիմա ես ելեն որ ասեցի, տեսեք, եթե ձեզ մոտ երևում է, օպերացիոն համակարգներն են Windows, iOS, Android եւ մյուսները, ու տեսնում ենք, որ Android-ը բացարձակ առաջատար է։ Հիմա տեխնիկական մի քանի խորհուրդ։ Առաջինը, որ ասացի, ինչն է կարևոր բանի համար, mobile search-երում հայտնվելու համար, Google My Business Edge ով չունի, անպայման ստանում ենք այս նամակը, գրանցում ենք։ Երկրորդ կարևոր բանը, այնտեղ review-ների հնարավորություն կա, մենք գիտենք, որ Google-ի Edge-ի տակ, ինչպես Facebook-ում կա աստղեր եւ կա review-ներ, շատ կարևոր է մենք ունենանք բնական review-ներ մեր Edge-ի տակ։ Երջերս մի հատ արծաթե խանութ դիմեց, ուղղակի ինքերական ասեց, ոնց որ կայքով իմ կայքով առաջինն է, բայց local search-ի ժամանակ այն 3 հատ որ բերում է։ Դրա մեջ չկա, ինչի՞ց է։ Նա նայեցի, չեմ կարող ասեմ, որ 100%-ով դա այդպես է, բայց տեսա, որ իր review-ները քիչ է։ Review-ները փորձեցինք ավելացնենք 2-3 օրում ինքը հայտնվեց այդ top-ի, այդ ոչ մեն իր կայքը արդեն առաջի կայքն էր, բայց local-ի ժամանակ իշմե չէ քարտեզնա բերում եւ եւս 2 կամ 3 օրինակ։ Ինքը հայտնվեց այդտեղ։ Շատ գործոններ կարա ազդի, բայց review-ները հատուկ կարևորություն ունեն ու հատուկ դներեք ու շատ կարևոր է, ինչ ասեմ, natural review-ները։ Եթե նկատել եք, review-ների տակ կա նաև helpful կոճակը։ Մի քանի ամիս առաջ, նա անցած տարվա վերջում ոնց որ ավելացավ, այսինքն դու review-ներն էլ կարող ենք մանիպուլացնենք, մեր ալամ աշխարհի ինժեներին խնդրենք, մեր լավ աղբերներին խնդրենք, սասի ժողովրդին խնդրենք, մի խոսքով գան, բանան գան, մեր համես review-ներ տան ու ֆրանսիայի տան, բայց հիմա ուղղակի քանի որ մենք պետք է հասկանանք, որ որոնական համակարգը աշխատում է customer-ի համար, ինքը ուզում է մաքսիմալ որակյալ ու ռելևանտ ինֆորմացիա տա։ Ու նույնիսկ այդ review-ները քանի որ հնարավոր է մանիպուլացնել, ամեն ավելացել է helpful կոճակը, երբ որ օրինակ ինչ-որ մեկը մեր հյուրանոցից օգտվել է ու շատերը լավ feedback են տվել, այդ review-ն իրապես ունենա երևա, որ ինքը helpful է ու դրանով փորձեն տարբերակեն իրական ոնց որ օգտակար review-ները մնացածից։ Դրա համար կարևոր է, որ մենք ոնց որ աշխատանք տանենք այս ուղղությամբ, որ մեր գործընկերները, մեր սասը մորանում ենք այդ հումորը, գործընկերները, հաճախորդները ունենան, այսինքն review-ներ թողեն, էլի։ Facebook-ում բավական ակտիվ է, շատերը նույնիսկ միանգամից անում են։ Սա մի քիչ չգիտեմ, նոր չի ուղղակի, չգիտեմ, եթե չի մտա դեր այդ էթիկան, բայց կա բավական լուրջ կայքեր, ու կա մեծ թվով կայքեր կան ունեն։ Դամար հատուկ շեշտադրում ուղղակի առաջարկեմ, որ այս ուղղությամբ տանեք։ Հաջորդը լուսանկարները։ Ցանկալի է, որ մեր այդ Google Plus-ի էջում ունենանք մեր ընկերության ֆիրմայի ներսից, դրսից նկարներ, աշխատանքային process-ը, չգիտեմ, շենքը դրսից, սենց։ Ու սենց մատ արտահայտություն կա, կոչվում է NAP, ով կօգնի ինձ, ով է, ինչ ասա։ Անես մոտաբես անգլերեն որ name address phone ապրեք, name, address, phone։ Սա ֆորմատ է, ինչ-որ հատուկ մի բան չի, name, address, phone, որը մենք սովորաբար պետք է ունենանք մեր կայքի footer-ում։ Footer-ը ասված է կայքի ներքևի հատվածն է, որտեղ կապ չունի, մենք ասենք մի գուցե ստեղ ունենք մեր հեռախոսի համարը, անունը այնտեղ խփած է եւ այլն, բայց շատ կարևոր է, որ footer-ում մենք ունենանք մեր անունը, հեռախոսը հասցեն, սա կոչվում է NAP։ Ու այս ֆորմատը պահպանենք բոլոր արտաքին գրանցումներում։ Կայքում ինչ համար որ գրած է, ինչ հասցե որ գրածա, նույն հասցե, նույն անունը, նույն հեռախոսը համարը, լինի Google Plus-ի էջում, նույնը լինի Facebook-ի էջում, նույնը լինի տեղական դիրեկտորիաներում, դրանց մասին մի քիչ խոսենք, այսինքն բիզնես դիրեկտորիաներում, որտեղ ձեր կայքը գրանցված է,
բոլոր ընտերերին, որտեղ ձեր կայքի մասին ինֆորմացիա կա, այս NLP ֆորմատը պահպանվում է ինքը լոկալի ժամանակ, իհարկե ոնց որ ոնց որ ստանդարտ ընդհանրություն, ինչ որ ազդակա քո իրապես լոկալ բիզնես լինելու ֆակտորը ավելի շեշտադրելու։ Դա մեր այս NLP-ն հիշեք ու փորձեք պահպանել սա։ Լուրջ ես նիարելու։ Հա, էլի մեկը դեռ նստած էլի։ Չնայած ված չի, որ նիարեմ, այն օր երեխուն գրկել եմ, ասեմ կնոջտանուսուն, ասեմ սորան, նայ երեխին փորիս աննստաց։ Հիմա տեսեք, բանը, տեղային գրանցումը, երբ որ ասում ենք, ինչ ենք հասկանում։ Google Plus-ի մասին խոսացինք, Facebook-ը արդեն մտելա մեր երակների մեջ, աշկերից դուրս է գալիս, Twitter-ի հետ փորձում ենք լեզու գտնենք, ելք չունենք, բայց ունենք Հայաստան տեղեկատու, ունենք Spure, ելք ասելով հասկանում ենք, ելեմ, հա, ելեմ ունենք, Spure եմ ունենք, Arm Product, ուրիշ ինչ դիրեկտորիա գիտեք, ես մի 22 հատ հաշվել եմ, ոնց, շատ ճիշտ է, ուրիշ, շատ լավ աշխատում եմ, որ, որ, հա, Arm Product գիտե, Product, հա, որը, արեք, ոնց որ չի աշխատում դա, ընդունում ա նոր ինֆորմացիա, ելինն ա նույն, Global Info, ուրիշ, հա, հիմա ինչի մասին ենք խոսում, խոսում ենք կայքերի դիրեկտորաների մասին, կայքեր, որտեղ կան կայքեր, կայքեր, որտեղ կա ինֆորմացիա բիզնեսների մասին, հայ մինչես մի հատ էլ ուժեղ կայք կա, կայքեր կետը եմ, ուժ եմ ասում, եթե նկատելիք ինքը շատ պարզ բան է, բայց մի հատ կարծեմ ուսանող տղա այդ կայքը պատրաստ է, հիմա շատ սրճերի արդյունքում իրանք կգտնեք մեկ, երկրորդը, դեպի կայքեր տրաֆիկի մեծ մասը գալիս է այդ կայքերի եմից, ես մի կայքի խանութ ունեի, արտաքին ուղղման ամենամեծ աղբյուրը կայքերի եմն էր, ինքը սովորական կայք է, կայքերի եմ, մտնում ես տարբեր բանդերներով, ոլորտներն է, ուղղակի քեզ հարցում ես ուղարկում, քո կայքը գրանցում են, դեղ կարծեմ միշտ ֆինանսական պահ կա, նայես որտեղ ես ուզում, բայց աշխատում է, այսինքն ինչ է կարևոր, SEO-ի մեջ շատ կարևոր է, որ քո կայքի վրա գա հղում այլ կայքերից, ոնց որ մարկային հարաբերության մեջ ես օրինակ բերեմ, երբ որ մի հատ նոր մարդ մտնում է նոր շրջապատ, ինչ որ մեկը երաշխավորում ասում ասում ընդունեք սրան, սա իմ օրինակ ընկերն է, ու այդ մարդը այս տվյալ մարդու հեղինակությամբ ընդունվում է մյուսների մոտ, հիմա, երբ որ նոր կայք է բացվում, շատ կարևոր է, որ արտաքին հեղինակավոր աղբյուրներից դեպի այդ կայքը գա հղումներ, դա եւ օգտվում է քո կայքի դիրքերի բարձրացմանը, նույնիսկ այդ ամեն ինչը վերջնական նպատակը դա է, բայց սա օգտվում է որպեսի նախ դու շուտ ինդեքսավորվես, սա օգտվում է որպեսի քո կայքի հեղինակությունը բարձրանա, պլյուս նաեւ ուղղակի տրաֆիկա, դրա համար սա եւս ռազմավարությունն է, որ պետք է պահպանենք, այսինքն փորձենք գտնել լեգական դիրեկտորաներ գրանցվել, բացի այդ ընդհանուրից կան նաեւ նեղ, օրինակ բժիշկների համար կա մեդ, հա, իրավաբանների համար առանձին կա, ֆինանսիստների համար կա ABC ֆինանսեր, ուզում եմ, այսինքն ամեն ոլորտ իր մոտավորապես դիրեկտորիան ունի, դու բացեմ, որ գլոբալ դիրեկտորաներին գրանցում ես, նաև գտի տվյալ ոլորտին համապատասխան դիրեկտորան փորձին դեղել գրանցվես, YouTube-ը, գիտեք, որ YouTube-ը համարվում է երկրորդ որոնողական համակարգը ալամ աշխարում, հիմա շատ կարևոր է, որ մենք ունենանք, ոչ միայն ուղղակի չենել ալիք ունենանք, այլ մենք ունենանք մեր բանալի բարերով վիդեոներ պատրաստած ստեղ, այսինքն YouTube-ում, այսինքն ինչ պրոդուկտ ես մատուցում, ինչ ծառայություն ես մատուցում, փորձես այդ ծառայությունը հարցի վերածես ու այդ հարցի պատասխանի կոնտեքստով վիդեո նկարես տեղադրես YouTube-ում, սա հետաքրքիր տեխնիկա է, դու ոչ միայն, դու գիտեք, YouTube-ի վիդեոն շատ ավելի բան է, բարձր է ranking-ով լինում, նաև դու կարաս տվյալ վիդեոյի մեջ դնես քո տվյալ AG հղումը, այսինքն մարդը գալիս է ոչ միայն տեսնում քո վիդեոն, քո product, այլ նաև դու ավտոմատ տրաֆիկ ես բերում քո համապատասխան AG-ին ու բերում ես դա YouTube-ից, դա համար էս շատ կարևոր տեխնիկա, ես ունեցել եմ նման փորձ, մի բանալի բառը, որ ես ուղղակի շանս չունեի անցնելու մեր Հայաստանի այն ձազայանուն, որ տվեցի իրանց, ես բանը, վիդեոյի համապատասխան բան նկարեցի ու հիմա ես առաջի երկրորդ, երրորդ տեղերում եմ ու այդ keyword-ով ես ունեմ տրաֆիկ, այդ keyword-ով ունեմ ուղիղ զանգեր, այդ keyword-ով ունեմ PR, այսպես ասած, այսինքն եթե կայքը նոր է հատկապես կամ ինչ-որ տեխնիկական խնդիրներ կա պետք է լուծվեն, սա հետաքրքիր տեխնիկա կարող լինի ձեզ համար այդ ամեն ինչը շրջանցելու կամ բարելավելու համար, դա համար YouTube-ում վիդեո ունեցեք, խնդրեմ,
մի քանի գործոններ, այս տեղային վարկանշման վրա ինչ գործոններ են ազդում հիմնականում ու հարաբերականներ են սրանք, ու հավատացեք թվերի հետևից պետք չի ընկնել, ուղղակի թվերը ընկալեք որպես միտումներ. Հիմա տեսեք, խոսացինք Google Plus Edge-ի մասին, համարը 20%, այսինքն այդքան ազդակ ունի վարկանշման համար քո կայքի, կայքի հենց բանը, հեղինակությունը, ասենք 18%, տեղային դիրեկտորաները ինչի մասին խոսեցին, գրանցված եք այդ կայքերում, թե չէ, դեպի քեզ այլ աղբյուրներից, գործընկեր կայքերից, ինչ-որ բլոգերից, այլ տեղերից հղումներ կան, թե չէ, կարծիքները գնահատականների ազդանշանը, միջազգ գնալով մեծանումը, սոցիալական ցանցերի ազդանշանը, այսինքն ինչ ակտիվություն ունեք սոցիալական ցանցերում, ունեք Edge, Twitter, LinkedIn, մնացած տեղերում, մոբայլ վարքագծային ազդանշանները, անհատականության ազդանշանը, այսինքն ինչքանով օրինակ լոկալիզացիան հասկացվում, ինչքանով քո տեղային այդ հուշումներ ընկալվում որոնողական համակարգի կողմից, այսինքն ինչքանով քո կայքը կարա անհատականացված լինի, նպատակը ինչն է, այսինքն ես տուրիստ եմ եկել եմ ու փնտրում եմ կաֆե, օրինակ Cafe near me, ասենք Երևանում, ու եթե լոկալի մասով քո կայքի վրա չկա հուշումներ, որ դու կաֆե ես Երևանում, չեմ բացառում, որ կհայտնվես, բայց վստահ ասում եմ, որ առաջինը կլինես, առաջիններից կլինես, ով որ կհայտնվես տվյալ զավրոսով, դրա համար շատ կարևոր է ունենալ մեր կայքի վրա, մեր տեղանքի հետ կապված նշումներ, հիմա կխոսենք Ես անցան, սա արտասահմանյան դիրեկտորաններին լոկալի մասով հետաքրքրի անցանք, հա, այստեղ բացական բաների մասին, որ կեղծ նշումներ պետք չէ, այսինքն ֆայլս ինչ-որ տեղեր գրանցել, չգիտեմ, անհարկի բանալի բառերի օգտագործում, ես վերջերս մի հատ այնտեղ էի գրել, որ SEO մասնագետը մտնում է բար, պատվիրում է կոկտեյլ, լավագույն ռեստորանները Հայաստանում, պատվիրել կորպորատիվ երեկույթ, ոչ մեկ չհասկացավ, իսկ բացի կորպորատիվից, SEO մասնագետից, այսինքն այսքան անհասկանալի որոնողական համակարգի համար, տեսեք ինչ կա, գոյություն ունեն HTML-ի մեջ մետա թագեր հասկացողությունները, մետա title, դրա մասին խոսանք, մետա description եւ կար դինոզավրերի ժամանակ մետա keyword, հիշեք, հենց ասում են մետա keyword, ինչ ենք հիշում, դինոզավր, այսինքն դրանք վերացել են, չկան, չեն օգտագործում, ու այդ ժամանակ, այդ դինոզավրերի ժամանակ, մետա keyword-երի մեջ դու մարդիկ նշում էին, թե տվյալ կայքի ինչի մասին է, ու դեն ստորակետներով դուք էլ նկատած կլինեք, հա, դեզ գրում էին, մատ անհաջող օրինակ բերեմ, կներեք դրա համար, բայց պիտի բերեմ, օրինակ ժամանակ կար, որ Անժելա Սարգսյան Աունը գրում է բեռնափոխադրման ընկերության մեջ, կամ այլ ոլորտներում, որովհետև այդ զապրոսը շատ ցանկալի էր, բայց 2009 թվականից Google-ը պաշտոնապես հայտարարել է մետա keyword-ները ռեսուրս միջով, ծախսեք դրա վրա, 9 որպես ranking factor չէ, բայց դա կարևոր է քո կլիկների համար, այսինքն մարդը դու հայտնվեցիր, ամեն բան արեցիր, հայտնվեցիր 10-ի մեջ, հիմա մարդիկ description-ներն են կարդում, ինչ ես առաջարկում, շատերը description-ները չեն լրացնում, կայքից կամայական ինչ-որ ինֆորմացիա վեկալում ճպստումատ է, ու չի հասկացում, թե դա ինչի մասին է, բայց մարդ կա սիրուն իր description-ը կարդում դասավորում, ինքը կարա 4 տեղ լինի, բայց ինձ համոզի, որ ես իր վրա սեղմեմ, մի անշանակ, եթե վիճակագրությունը արդեն այսինքն շատ անմատա, միանգամից ազդակա դա, որ ինքը բարձրանա, չհամապատասխանող NLP-ի, այսինքն կայքում NLP-ի մի բան է, Google Plus-ում մի բան է, Spur-ում մի բան ես գրել, ուրիշ տեղ ուրիշ բան, ու ոչ, ես կարակ ֆորմատինն էլ դա վերաբերում, ասենք միտեղ չգիտեմ պլյուս 3-4 10-ով է գրած հեռախոսը, ինստեղ պրոստը Քանի որ լոկալի մասին ենք խոսում, ցանկալի ամեն լոկալիզացված նույն սկզբունքով լինի, գոյություն ունի consistency հասկացողությունը, որը ցանկալի է ճիշտ նույն ձևի լինի ամեն ինչ, ողբերգություն չի, բայց առավելությունը, առաջ գնանք, ես էլ առաջ գնանք, ես ինչ էր, հա, չէ, ուզում եմ հասկանալ ինչ մասին պիտի խոսայի, հիմա փորձենք ամփոփելը, հիմա փորձենք բան անենք, ամփոփել, ոչ թե ամփոփելով, այլ մի քանի կարևոր շեշտադրում անենք, վերջում ես գործիքներ էլ կտամ ձեզ, որ փորձեք այդ գործիքները օգտագործեք, այս Google-ը սենց այսպես խոնարհվելով ենք վերաբերվում իրան, այս Google Plus Edge-ին, որպես, այ, այս խոնարհվեց, մեծացավ էլ, այսինքն
Ինչ էի ասում, ես պետքա որ մենք ունենանք, այսինքն դու երբ որ search ես անում, քո էջի մոտ առանձի sense հայտնվում, կայքդ կարողա չհայտնվի, բայց դու ուղղակի ունենալով Google My Business-ում edge, հայտնում ես ստեղ, որտեղից բացի այն, որ քո հեռախոսահամարը կա, հասցեդ կա, review-ները կա, Facebook-ը եւ այլ սոցիալական բաները ավելանում են, նաեւ կա click դեպի քո site plus նաեւ this բանը, directions-ը ոնց քեզ գտնեն։ Այսինքն շատ կարևոր է։ Համեցեք Ոսը նշում եք, ձեր սիրելի տեղ էլի ոնց որ տենց նշում եք ուղղակի ձեր համար։ Սա էլ այն երեքն է։ Հիմա երբ որ դուք մատ ընդհանուր բան եք մանգալես, օրինակ սրճարաններ Երևանում, ինքը ոնց որ բերում է մաքսիմում 3, կարաբերի 2, ուստեղ more press-ից ավելացնում։ Հիմա սա էլ կա։ Ես նշեցի, որ դա 100%-ով չի, որ այդ կարա լինի, լիքը հանգամանքներ կան, բայց արծաթա զարդերի դեպքում դա աշխատեց։ Այսինքն այլ հավա ինքը իր մրցակիցների համար մյուս պայմաններով նույնն էր, թույլեր review-ներ, review-ներն ուժեղացեցիք, ինքը մտավ։ Բայց կարողա դու review-ներ 100-ատես սարքես, բայց այլ պարամետրով դու թույլ լինես, այդ էֆեկտը չստանաս։ Դրա համար դու ասա, միանշանակ բաներ չկան ժողովուրդ, կան սկզբունքներ ու կան միտումներ։ Պետք է իմանանք ու աշխատենք, սխալվենք, փորձենք ու հետևենք արդյունքներին։ Առաջի բանը, անպայման գրացեք Google-ից այս նամակը ստացեք։ Հաջորդը Դիրեկտորանների մասին խոսացինք, որ վերգելե եմ սպյուր, անպրադուկ, կայքեր, մնացածի մասին ասացի։ Ես հաշվել եմ մոտապես 22 հատ կային, բայց դրանց մեջ շատ անհաջող ինչ-որ բաներ էլ կային, այսինքն այնց էլ չի էլի, որ ինչ կա պետք է գրանցվենք, նաև պետք է հասկանանք ինչ բովանդակության կայք է, ինչ հեղինակություն ունի, ընդհանրապես արժի թե չարժի այդ կայքերում գրանցվել։ Հաջորդը title meta description, սա մասին ուզում եմ մի քիչ կանգնենք։ Երբ որ ասում ենք title, հասկանում ենք սա, երբ որ ասում ենք description, հասկանում ենք սա։ Google-ը ու ընդհանրապես որոնական համակարգերը, նում խոսում են Google-ի մասին, լավ։ Քո edge-ը հասկանում են ելնելով քո title-ից։ Այսինքն դու ինչի մասին, եթե ուզում ես հասկանա Google-ը, քեզ արագ հասկանա, դու պետք է քո title-ի մասին գրես, թե դու ով ես։ Ինչի մասին է քո կայքը։ Description-ը ես ասում խոսացին կարևոր չի, բայց առաջնային որպես ինֆորմացիա, թե դու ինչի մասին edge ես, ասես չէ ինդեքսացիան ինչա։ Google-ը վերցնում է ինդեքսավորումը ու edge-ը ըստ title-ներով պահում է։ Եթե որ մեկը ինչ-որ հարցում է կատարում, օրինակ բեռնափոխադրող կազմակերպություն Հայաստանում, ին Google-ը նայում է այդ համապատասխան մետա title-ներ ունեցող օրինակ edge-երը, հետո նայում է դրանց մեջի ամենահեղինակավորներն ու օպտիմիզացվածները ու հանում է ցույց տալիս առաջի edge-երում ու այդ շարում ոչ վերջ։ Դա շատ կարևոր է, որ մետա title-ը անպայման լրացված լինի։ Եթե դու չես լրացնում, ինքը վերցնում է քո title, քո edge-ի H1-ի մեջ եղած ինֆորմացիան։ Քո edge-ի վրա ինչ է, օրինակ կարա տուրիստական ես, ասենք tour-ը Հայաստանը, մետա title-ը չես լրացրի, ինքը վեկալում է այս կապույտի փոխարեն, որ դու ձեռով պետքա լրացնել կամ պետքա task տայր ծրագրավորողաներ, ինքը վերցնում է քո H1-ը ու գցում է դրա մեջ, բայց կարող է հետ պետք չի, որ քո հենց H1-ը լինի քո title-ը։ Կարող H1 չունի site-ը։ Ignore անիմալ։ Կամայական մի բան վերցնելու է ինքը, հա։ Հիմա ստեղ մատ պարամետր եմ ուզում ասեմ, որ պետք չի գերմամիշի նման կներեք այս բարձրացման լիքը լցնել։ Կամ մոտավորապես հաշվարկ, թե քանի նիշից պետք է լինի title-ը։ Ով կուշի ինձ մոտավ։ Ինչքան 120 էլ։ 120։ Ով ավելի շատ։ 140։ Title-ի մասին։ Ինչքան։ 60 չի կարա։ 60, 70, 55, մի խոսքով։ Այս էս կետերա շարում, բազմակետերա, այսինքն դու կարաս քո մետա title-ի մեջ ինֆորմացիա դնես, բայց ինքը չկարդացվի։ Դրա համար ցանկալի է տարբեր հաշվարկներ կան, բայց ոնց որ ասես, միջով 70 են ասում, 50-ից 75-ի սահմաններում։ Միշինը կարելի է վերցնել 60։ Ստեղ այս նիշերը կարևոր է։ Հետո principis sasxala, եթե դու Coca-Cola-ն ու Adidas-ը չես, քո բրենդը թող damage-ը լինի, քո բրենդը թող լինի այստեղ։ Դու եղի keyword-ով սկզբում, հետո slash կամ ինչ ես դնում ու քո բրենդը։ Մեկ։ Հիմա description-ի մասին։ Description-ի չափսով կհուշի։ 160, օպտիմալ չափ է։ Էլի նույն դրամաբանությունը, երբ որ description-ը շատ է, էլի բազմակետեր է շարում ու ինֆորմացիան չի ամբողջապես հասնում վերջնական user-ին։ Ցանկալա, նու սենց ասել։ Դա այդ հարցին հստակ չեմ կարող պատասխանել։ Կարամ ասեմ հետեւյալը, որ նաև կարող եմ նաև պատասխանել, որ ցանկալիա, որ բանալի բառը
որ դու օգտագործես meta title-ի մեջ լինի սկզբում։ Այս տեսակետից դե ամեն դեպքում հետ ուղղակի զուտ բրենդի արմով եմ ասում, պետք չի սա բերել ստեղ։ Տրամաբանությունը հետևյալն է։ Հետևաբար անուղղակիորեն պատասխանը ստացվում է այո։ Description-ի մասին, ասացիք 160 նիշ, բայց ուղղակի description չպետք լինի ժողովրդական սիրված կենացների ժողովածուից ինչ-որ հատված։ Դա եւս ունի տրամաբանություն, որ ինչ ձևի պետքա description-ը կառուցված լինի։ Description-ը կառուցելու 3 կարևոր ֆակտոր կա։ Տեսեք, ինքնընդհանրապես մի հատ նախադասության մասին ենք խոսում։ Բայց կյանքներս ուտում է։ Լսեք, ինչա, 3 պարամետր կա։ Առաջինը պետքա լինի relevant, այսինքն համաժեքը, համապատասխան կո title-ին ու բովանդակությունը, ինչի մասին ես։ Նշեցի, ասենք, եթե բեռնափոխադրող ընկերություն է, օրինակ, ու description-ը չի լրացրել, եկ էլ ստեղից բերում է, ասենք, blog ունի կամ նորությունների բաժին, Lars-ի մասին բանա գրել, կամ հայական Google-ը վերցնում է Lars-ում, այսօր Lars-ի բանը փակա, օրինակ։ Բայց ասենք, դա ամառվա շոկն է, ենթադրենք։ Ուզում ասեմ, եթե դու չես լրացնում, դու կարող ես խոսացին դրա մասին, լինես բարձր դիրք, բայց չհամոզես ինձ, որ click անեմ քո վրա։ Դրա համար կարևոր է, որ բծախնդիր մոտենանք։ Հիմա description-ը կառուցելու համար առաջին ֆակտորը դա relev համարժեքությունն է, ինչի մասին է քո edge-ը։ Պարտադիչի բարերը կրկնենք, հակառակը խրախուսումը չկրկնենք։ Հոմանիշներ, մոտավորապես բարեր օգտագործել նկարագրական պարտադիչի կրկնենք։ Երկրորդը լինի value, որևիցե մի արժեք, արժեք։ Պատկերացրեք, դուք ինչ-որ բան եք փնտրել 10 հատ արդյունք ունեք։ Հիմա ինքը մի նախադասություն է, բայց դու կարաս հետ մի բան հուշես, որ ես սեղմեմ դրա վրա։ Այդ value-ն ինչը կարա լինի, օրինակ առաջի տուրիստական ընկերությունը Հայաստանում ամենացածր մի քիչ մաշված արտահայտությունն է, բայց օրինակ ամենացածր գները կամ մի բան հուշեք, դա մարքեթինգ։ Օրինակ, այսինքն մի հատ արժեք մտցնեք description-ի մեջ, որ ես ցանկանամ հենց այցելել ձեր կայք։ Եվ երրորդով քուշի ինչն է ամենակարևորը։ Link-ը, URL-ը։ URL-ը սա, չէ, հեսա, URL-ը ստեղ ինքը գնալու է, այստեղ։ Description-ի մասին ենք խոսում։ Call to action։ Շատ կարևոր է։ Դու համարժեք ես սրան, այսինքն title-ից։ Դու արժեք ունես։ Հիմա գործողության մղի ինձ ուղղորդի։ Օրինակ, պատվիրել հիմա, զանգարել հիմա, այցելել հիմա, մի խոսքով download անել։ Ես 3 պարամետրներ հիշեք description-ի մեջ։ Համարժեք relevant-ը, value-ն, արժեքը եւ call to action-ը։ Իսկ իրաչափն էլ 160 առաջ գնանք։ Ով օգտագործում Google-ի բան webmaster tools-ը։ Նու բնականաբար ով որ առանջվում է SEO, չի կարա սա չառանջվի։ Սա ոնց որ եթե մենք օրինակ Google Analytics-ով տեսնում ես, թե քո կայքի հետ ոնց են հարաբերվում քո user-ները, դու սրա միջոցով պայմանական դու տեսնում ես, թե Google-ը ոնց է տեսնում քո կայքը։ Ու շատ հետաքրքիր լուծումներ, շտկումներ հնարավոր լինել Google անել Google Webmaster-ի միջոցով, որը ուղղակի ծրագրավորող չլինելու պարագայում շատ դժվար է։ Դրա համար խորհուրդ կտամ, սրա մասին չեմ կարող երկար խոսամ, ուղղակի գրեք Search Console, հիմա դա դեպես է կոչվում, կածով ինֆորմացիա, ոնց որ ամեն ինչի մասին, ուղղակի այդ կարևոր քանի ֆունկցիաներ կան, որ պետքա օգտագործել։ Օրինակ, այստեղ նշած է local structured data markup-ի մասին։ Տեսեք, կայքերը պատրաստելու համար ծրագրավորները կիմանան կա բան, այն schema.org։ Ահա։ Հիմա տեսեք, դա ի՞նչ է, դա կոպիտասած ոչ գրադարանա կոդերի հավաքածուի է, թե օրինակ, եթե դու event-ների կայք ես, ի՞նչ կոդեր օգտագործես, online խանութից ինչ-ինչպիսի կոդերը կառուցվածք օգտագործես, հուշումներ, օգնություններ, որ դու քո կայքը այդպես պատրաստես, երկու նպատակով։ Առաջինը, որ Google-ը քեզ ճիշտ ինդեքսացնի, մեկ, երկրորդը՝ մաքսիմալ հարուստ արդյունք քեզ որոման արդյունքներում ցուցադրի։ Սա, որ դուք մտնում ես այդ կայք, քո համար անհասկանալի աշխարհ է, եթե ծրագրավորող չես։ Դրա համար webmaster-ը մեզ օգնում է, այն ինչ որ չեն արել ժամանակին ծրագրավորողները կամ հիմա ուզում են անել, բայց շատ մի փեշփող են ուզում։ Դա կարելի է անել webmaster-ի միջոցով, նույն որպես ալտերնատիվա։ Այս վիդեոն հուշում է, բայց այնտեղ ուրիշ ինֆորմացիաներ կա, ասես data highlighter ասվածը կա, երբ որ դու մտնում ես քո կայք, քո edge-երը հատ-հատ նշում ես, որպեսզի դու օգնես, որ այն ինչ որ այդ կոդով չեն կառուցել, այդ բաս թողումը լրացնես, ու դու հուշում ես, որ սա իմ լոգոն է, սա իմ product-ի անունն է, սա գիննա, սա review-ն է։ Ու քո edge-ը Google-ը այդպես ինդեքսավորում է եւ նման ձևին նաեւ ավորման արդյունքներում ցույց է տալիս։ Սա հիշեք, փորձեք օգտագործել։ Հաջորդը
Այս ամասին շատ ենք խոսացել, դու ես ես էլ որ չխոսացի շատ, բայց ընդհանրապես շատ գիտեն կարևորությունը, այսօր նույնիսկ մեկ հեգնանքով մի խմբում գրել էի բան, որ լոկալ էսիոյի մասին խոսելու գրել էր բանը, գրել, բա լոկալ էսիոն Facebook $2,000 չի արը, չհասկացա այն մոտապես, բայց մոտապես հեգնանքը հասկացա, ինքը Facebook social-ով զբաղվում, գրեցի, որ այսօր կպարզենք, հիմա տեսեք, շատ կարևոր է սոցիալական ցանցերում մեր գրանցված լինելը, այդ NAP-ին պահպանելը, երբ դու արտաքին աղբյուրների ցողումները ներգրավելու խնդիր ունես գործընկերների կամ ֆինանսների մասով, սրանք բոլորը անվճար ռեսուրսներ են, որ առաջինը ուղղակի քո կայքի հեղինակությունը բարձրացնում են, երկրորդը դա, առաջինը, որ քո ինֆորմացիան է տարածում, երկրորդը նաև քո կայքի հեղինակությունը կարող բարձրացնել, դրա համար կախված ձեր ոլորտից ցանկալի է, որ դուք գրանցված լինեք ու ակտիվ էջեր ունենաք, վարեք, սրանք շատ կարևոր են, հաջորդը ինչա, նու այս այդքան էլ նորարարություն չի, մի քանը, նու անցած տարվա վերջին էր, չգիտեմ նկատել եք, հանրային վայրերում, օրինակ Google-ում ավելացել է այս բանը, գրաֆիկը, թե օրինակ օրվա որ ժամինապիկ, ոնց որ խորհրդատվությունը, երբ գնաս, ինչ անես, սա այդ լոկալի մեջ ավելացել է գովազդի հնարավորություն, բացի այն, որ վերջ սկզբում էր գովազդ, նաև ստեղ է ավելանում գովազդ, ինչ համարում սա բերել ու շատ այս տենդեսներ կան, մենք ուղղակի պետք է հետևենք տենդեսներին, շատ կարևոր է այս տրենդների հետևից գնալ. Ես ապշած էի Դոնալդ Թրամփի ընտրության ժամանակ, որ մի մոտ բացած էր Google-ը, բացած էր BBC-ն ու բացած էր CNN-ը, ու այն վերջի պահերն արդեն, որ պետք է իմանանք ով է հաղթում, Google-ը առաջինն էր, որ չի կարա պաշտոնապես, բայց ամեն դեպքում հայտարարեց, որ Դոնալդ Թրամփը հաղթեց ու քարտեզով, կար, ու ասենք առաջատար համաշխարհային լրատվական ընկերությունները BBC-ն ու CNN-ը մի 10-15 րոպե տարբերությամբ նոր հայտարարեցին դա։ Դուք ավա լրագրողական պահ կա, ճշտելու և այլ, ամեն դեպքում ուզում ասեմ սամատ ահրելի աշխարհը զարգանում ու վերցնում է համարը բոլոր ոլորտները, դրա համար մենք պետք է փորձենք ինչքան հնարավոր է վազենք իր աղությամբ։ Հաջորդը, մի քանի գործիքներ, որ խորհուրդ կտամ, Search Console-ի մասին խոսացինք, Screaming Frog-ին ով է ծանոթ։ Screaming Frog-ը անգլերենից ով ալա։ Այդպես, բայց իրականում ինքը չի ներվեց վրա ազդում, շատ լավ բան է, ունի անվճար եւ վճարի տարբերակ։ Անվճար տարբերակում քեզ թույլ է տալիս 500 edge քո կայքից ու անալիզ անես, սա audit-ի համար հատկապես շատ լավ գործիք է։ Այդ մեր նշած title-ները տեսնել, օրինակ այդ նիշերի մեջ են թե չէ, երկար են թե չէ, description-ները կրկնվում են թե չէ, նկարների alt tag-երը լրացված է թե չէ, 404 սխալներ ինչքան ունեք, 301 redirect-ներ ունեք, մի խոսքով, այսինքն server-ի խնդիրներ բավական մեծ ինֆորմացիա է տալիս, ու ինքը ասեմ 500 edge-անոց կայքերի համար նորմալ է, վճարի տարբերակը ճիշտ ասած չեմ հիշում ինչքան էր, տեղական կայքերի համար անվճար տարբերակը հերիք է, կարաք վերցնեք, նույնպես եմ ասում, սա ձեզ ուղղակի միտումները ցույց կտա, թե դուք ինչի վրա աշխատեք, բայց օրինակ դուք 20-ով հստակ տեսնում եք, որ ձեր օրինակ 20 edge-ի meta title-ները դուպլիկատ են, այսինքն կրկնվում են, դուպլիկատը SEO-ի ճշնամին է, այսինքն պատկերացրեք հետևյալը, եթե քո կայքի մեջ կան բացարձակ նույն ինֆորմացիան երկու անգամ, դու երկուսի արժեքն էլ կցում ես, բայց եթե դու ունես մի հատից, դու այդ արժեքը ոնց 50-50-ն է դառնում 100, կա ներքին դուպլիկատ, կա արտաքին դուպլիկատ, եթե դու կոնտենտես վերցրես դրսից, սկզբնական աղբյուրը ին առաջնայնություն է տրվում, դա համար այս տրամաբանության մեջ եմ ասում, նաև կարևոր է title-ները, քեզ հուշում է, թե դու title-ների մեջ ինչքան կրկնվողություններ ունես, որոնք են երկար 60-ից, որոնք են կարճ, որոնք որ edge-երի վրա ընդհանրապես չկա, նույն տրամաբանությամբ նաև description-ները, նկարի այլ տերը և response կոդերը։ SEO Mofo-ի նման շատ ուրիշ կայքեր կա, ուղղակի սա առաջին միտից եկավ, կարաք նայեք, սա նույն, երբ օրինակ title-ը գրում, ես ոնց եմ անում, Excel-ի file-ը բացում եմ, edge-ի անունը գրեցի, ուրոնք առորդեցի, հիմա title-ի վրա եմ աշխատում, սրայով կամ նամտի այլ գործիքներ կա, մեջը դնում ես, մոտապես տեսում ես Google-ում ինչ ձևի է երևում, նաև քեզ ցույց է տալիս, դու նիշերի մեջ տեղավորվում ես, թե չէ, ով է WordPress օգտագործում, ահա, Yoast plugin կա, շատ լավն է, բայց Yoast-ի title-ը խափում է։ Հա, խափում է title-ը եւ description-ը, այսինքն ավելի շատ դու գրում ես ինքը կանաչա, բայց իրականում դու այդ 60-ն անցել ես։ Դրա համար ցանկալի է ռեալ 60-ի մեջ լինես, նոր դրա մեջ լրացնես, եթե Yoast-ը կօգտագործես։
Էլ ինչ կա ասելու, շնորհակալություն. Եթե հարցեր կա, վերջում էլ կարակ մոտենակ կամ ընթացքում հա։ Անթերապես ուտում հետոստանցրելից բարսը ուսերվել աթինակ շատ նայում, թե կանքվենցել եք նա, որ հեյանարվել է, թե չէ հիմա։ Խոսում են քեյվորդերի մասին, ժողովուրդ, տեսեք, քեյվորդերը ժամանակին ասում են SEO-ի ողնաշարն է, բայց հիմա մի քիչ ավելի կարևորությունը ինչեր է, շատ կարևոր են, բայց խնդրում եմ, որ դիմացություն չլինի, երբ որ ասում ենք keyword, չենք հիշում դինոզավրին, դա մետա keyword-ներ, կա մետա keyword, որը չենք օգտագործում, կա keyword, որը մեր ամբողջ աշխատանքի ընթացքում օգտագործում ենք։ Հիմա տեսեք, անալիզ անելու ընթացքում իրականում տարբեր վճարովի թուլեր կան, որ ձեզ և միտումները և այդ ինֆորմացիան տալիս են, բայց անվճարներից Google AdWords-ի keyword planner-ը բավական մեծ ինֆորմացիա տալիս է։ Պետքա չխափնվել ամսական որոնումների ծավալով, այսինքն եթե դու մի հատ ինչ-որ գործիքով հա պետքա հասկանաս, որ կա մրցակցություն, դրա համար կա հաշվարկի ձև, բավական բարդ, կոբա կոչում, keyword opposition on benefit, այսինքն ինքը բարդ բանաձև է, եթե հետաքրքրի ձեզ դա կտան վերջում, բայց դա ավելի շատ միջազգային պրոյեկտների համար է, Հայաստանի համար հավատացեք, եթե դուք անում եք մոտապես միտումը հասկանալով, ունիկալություն ապահովելով ու նաև բնականաբար որման ծավալը հասկանալով, դլերի բավարար է, իսկ եթե շատ մրցակցային ոլորտ է, այդ կոբի հաշվարկի տարբերակով պետք է առաջնորդվենք, ինքը բանաձև է, եթե հետաքրքրի փոխանցեմ։ Հա, հետո keyword-երի մասով հետևյալ բան ասեմ, ժողովի ժամանակին, որ ասում են SEO, հասկանում են keyword, իսկ հիմա, որպեսի պատկերավոր հիշեք տենդենցը ու փոփոխությունը, տեսեք, հիմա keyword-ից անցում է կատարվում key concept, այսինքն կարևոր չի այդքան, թե դու ինչքան keyword-եր ես օգտագործում ճիշտ տեղերը, օրինակ ինձ հարցում են, քանի անգամ օգտագործեմ edge-ի վրա, որտե՞ղ օգտագործեմ, ասում եմ բնական, natural, դու user-ն ես, ինչքան է պետք օգտագործես, օգտագործի, ու քո որպես մասնագետ ունակությունները հաշվի առնելով natural-ի մոտ օգտագործի, թե շատերը կան քանակներ են ասում, 3 հատ, թե 2 հատ վերևը, մի հատ մեջտեղը, 4 հատ ներքևը, պետքա լինի բնական, պետք է հասկանանք, որ որոնական համակարգերը հասկանում են քո հովանդակությունը, քո կոնտենտը հասկանում են, դրա համար ուղղակի բանալի բարերի վրա խափնվել ու շատ ժամանակ ծախսել, ամեն դեպքում ես չեմ անում ու ունես ու արդյունքներ ունենք, նորմալ է, այո։ Հա, հա, կամայական, չենք կարա ասենք, Google-ն վերստում, ոնց ասեմ, սա այն տեղն է կարևոր, որ մենք պետք է աշխատենք, որ մեր կայքը հանենք, հիմա եթե մենք չենք լրացնում, ես չգիտեմ տրամաբանությունը ինքը ինչն է, կամայական վերցնում, description-ը բերեցի, չի բերում, նույնիսկ description-ը չի բերում տվյալ edge-ից, գնում է բլոգից, մի հատ ինչ-որ ինֆորմացիա վեկալում, խփում է, չեմ կարա սկզբունքը ասեմ, ինչ սկզբունքով է վերցնում, ուղղակի, ոնց ասեմ, դա ամենաառաջնային գործողներից է, որ պետք է բան անենք, պահպանենք, էլ այսինքն հետևենք։ Կարա լինի, դա մեր սկզբունքը չեն կարա ասեք, չգիտեմ, այո, քան որ հետին կոպիտ ասաց մեր բաս թողման արդյունքում կարա լինի, ու Google ինչ-որ բանով աշխատում տրամաբանությամբ, դրա վրա չեմ աշխատում տրամաբանությունը հասկանալ, փորձեմ բաս թողումս ուղղեմ, այո։ Հա, օրինակ ամերիկյան են պլյուս 8-երով բաներով, դրանք այդ նույնիսկ այդ միջազգային բաները լոկալի վրա, ոնց ասեմ, ինձ չի, որ իրանք բացարձակ միանգամից վատ կարող անդրադառնան, բայց այլ հավասար պայմաններում ինքը բացասական ազդակ է, եթե դու լոկալ ես, քո լոկալ կոդը պետք է լինի, օրինակ պատկասում մերը 374-ը ու վերջ, բայց ասենք Ռուսաստան եւ այլն լոկ այնտեղ ավելին կծված է, կոդը պետք է լինի, պետք է ցանկալիան ախնդեի կայք լինի, շատ ցանկալի, կամ դուք ձեր ամբողջ օպտիմալացումը հասցեով բանով ընդե անեք, հասցեն, բայց մենակ հասցեն հայկական, հա, ցանկալի, գնանք ընդե, գնանք ընդե, գնանք, հա, իսկ
եթե Google Map-ը յանք օպտիմալացում առազը, բայց Հայաստանի համար, ասենք փողոցներ, յանքը չգիտի, որ փողոցը տեսակով, ինչի՞ է տեսնում Map-ը, հա, կամպայնան է տեղը, եթե դու պատ զարգացես, դա մեկը նամակը չի գալու, ճիշտ է։ Նամակը գիտեք ոնց ասենք, այսինքն օրինակ այս նամակները ես մի քանի նամակ եմ ստացել, այնց էլ չի որ միշտ չի որ բերում տալիս են։ Ուղղակի երբ որ դու postal index-ը նշած ես լինում, բանա, գնում ես post-ից վերցում ես, մատ խոհ պատմեմ, նամակը սպասում է, չեկա մեր հասցեով, ուշանում էր, գնացի post, ասացի կնեք նամակ ունեմ, բայց ի՞նչ նամակ, բան ասեցին, այդ post-երում գիտեք, հենց սովետ վիճակա, ասացի Google-ից նամակ ա, եկես, այսպես տարիքով մարդեր, ես հա հա էտիկա, ես բան արեց, գնաց գտավ, վերես, բա համարը գրի, բան գիտի, ես ամեն շաբաթ Google-ից նամակ եմ ստանում, ասացի չէ, չէ, համարը տալու առաջություն չկա, ուղղակի բանա, մեկ-մեկ ա լինում, ուզում ասեմ, կարան եւ նույնիսկ եթե հայտնի չգա, դու post-ային աշխատողից ա կախված կամ քո post-ի աշխատանքի որակից ա, դու index-ը այ փորձ չունեմ այդտեղ, արդ գնա Ադրբեջան, հա, որտեղ Google Map-ը չանջեր անելը եթե Հայաստանում ես ապրում, այսինքն Հայաստանում ես սահմաններում ես, ուրեմն մի post-ային post սպասարկում ա քեզ, կա դե բայց մի հատ դու պետքա ուրեմն ճշտես այդ դեպքում որ post, հա, բան չունեմ ասել, կարա լինի, չգիտեմ, չեմ կարա ասեմ, հավում ենք Հայաստանում։ Դե փողոց ավելացնելու փորձ չեմ ունեցել, բայց դիմեք այն ձայձային կարող է կարենա, ո՞նց։ Հա, local guides կա, Google local guides-ով է ծանոթ։ Այնքա ոնց է Google-ի partners-ին ու sense ասած բանա, ծրագիրա, որտեղ դու գրանցում ես point-ներ ես հավաքում, օրինակ մենք ռեստորան գնացի, review գրեցի, նկարեցի, գցեցի, ինչ որ text նշեցի ու sense level-ներով գնում ես ու տարածաշրջանային կոնֆերանսներ ա լինում կամ Google-ի ինչ որ product-ներ ա մցնում շուկա, առաջնային ոնց որ local guide-երին ներկայացնում է։ Հիմա եթե մենք ունենք, որտեղ Հայաստան կարծեմ կա նույնիսկ համայնք այտենց, ձեր հարցը կարա կնդեղ գրեք, կարող կարողանան օգնել, Facebook-ում խումբ կա, կարծեմ երկու հատ, կարծեմ նաև կա Google քարտեզագիր Հայաստան, եթե չեմ սխալ, հա, լուրջ, Facebook-յան փակ խումբ ա, եթե չեմ սխալվում, կա, հա, այտեղ կարա գրեք, շնորհակալություն։ Best of the future.